Սիրելիներս ողջույն։ Դուք Արուսիա Քոխիկյանի YouTube-յան ալիքում եք եւ այսօր փոխինդ եք պատրաստելու։ Ավելի ճիշտ, փոխինդից անուշարան եք պատրաստելու։ Ռուսական տարբերակի համար հենց նոր մանրամասը նկարագրեցի, ինչ է փոխինդը, ձեզ համար գուցե կարիքը չկա, ամեն դեպքում կասեմ, փոխինդը այն ալյուրն է, որը ստացվում է աղանձից, այսինքն բոված ցորենից։ Ցորենը բովում ենք, հետո աղում, վերածում ենք ալյուրի եւ այլն։ Սա կարելի անել տնային պայմաններում, ես հաճախ եմ պատրաստում, աղանձը պատրաստում եմ, սառեցնում, հետո փոքրիկ սրճաղացով կամ բլենդերի աղացով հանգիստ կարելի է վերածել փոխինդի։ Իսկ թե ինչ կպատրաստել, կիմանաք հենց հիմա։ Գնացինք։ Այստեղ բաղադրատոմս չկա, ամեն բան արվում է աչքաչափով։ Մոտավորապես 700 գրամ փոխինդ եմ վերցրել։ Կացայի մեջ լցնում ենք 100 ml ջուր, ավելացնում ենք 50-ից 70 գրամ կարագ, կարող եք նաև ավելին ավելացնել, սա արվում է աչքաչափով, մեզ անհրաժեշտ է ուղղակի, որ կարագը հալվի, հենց ջուրը եռա, անմիջապես ավելացնում ենք կեսից մի քիչ ավել, շաքարավազ, եւ վերջ սպասում ենք, որ շաքարը հալվի։ Շաքարավազը շատ արագ է հալվելու, հենց զգաք, որ արդեն հատիկները չեն զգացվում, անջատում ենք կրակն ու վերցնում։ Ահա, ես այստեղ նաև մեղր ավելացրեցի, կարող եք անել ինչպես ցանկանում եք, կարող եք նաև ոշարակ ավելացնել։ Մի խոսքով արեք այնպես, որ այս զանգվածը ոչ միայն յուղային լինի, այլ նաև քաղցր։ Հիմա այստեղ ենք աստիճանաբար լցնելու եւ պլաստիկինի նման զանգված ենք ստանալու, այսինքն խմորի պես պիտի հունցենք։ Ի դեպ կողքին տաք ջուր եմ դրել, եռման ջուր, անհրաժեշտության դեպքում կարող ենք ավելացնել։ Եռման ջրից այնպիսի անուշ բույր է տարածվում, շատ հաճելի ու մանկական հիշողություններ է արթնացնում, ես անչափ շատ եմ սիրել փոխինդի այս տարբերակը։ Ի դեպ խորհուրդ եմ տալիս անհրաժեշտության դեպքում շաքարն ավելացնել հենց հիմա, այսինքն հիմա փորձեք, որ եռման ջուրն ենք ավելացնելու, շաքարավազը հասցնի հալվել, լուծվել։ Փոխինդն արդեն պատրաստ է, վերջում ձեռքերով եմ հունցել, որ համասեր լինի ու նաև խտությունը ճիշտ զգալու համար։ Այսպես կարծես հալվայի տեսք ենք տալիս, փոքրիկ տորթ է ստացվում։ Վրան կսում ենք ցանկացած օշարակ, իմ դեպքում խնձորի մուրաբայի օշարակն է, բավական խիտ։ Փոխինդը շատ արագ կներքաշի օշարակը եւ կպնդանա։ Ինչի շնորհիվ էլ արդեն հնարավոր կլինի կտորներով մատուցել։ Ի դեպ, անմիջապես մատուցելուց առաջ եւս կարելի է օշարակով պատել, որպեսզի մատուցելիս այն փայլի։ Մնացած մասի սիրելիներս ավելացնում եմ թույլ բոված քունջուտ։ Այսքանով ավարտում եմ սիրելիներս, կարող եք ինձ գտնել նաև Instagram-ում, փնտրեք Արուսիա Քոխիկյան և կգտնեք իմ նոր լուսանկարներն ու նոր հրապարակումները։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։